всю, я всю. Пойдем, и зачем будем? Работать и пикать, пикать, и сказать. Так, что это будет что-то. Ты там малакин, а? Ай, рейс, ай, тунари, ай. Ай, сегодня. Ари. Ахи локат. Это сильно не маймун. Ой. Ну, писал бы ты хи локали. Если у ли, ты не чангры. Тетем. Тетем. Маймун. А. Уж мы син чангры сази. Ой, ты хи локали, ты чангры умеешь. О. Ой, джо. Ой, бью. Учитель, хочу махчи. А? Вахит мне. И у меня великий захчи. Ой, мули, практика цела. И там кисти будут инши сусю. Ии. Да, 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 все, все. Все, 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 Այն երեխի պակասությունն ենք քաշում, որ երեխա չունենք, նեղվում ենք, խոսքի ուզում ենք խանութ իշնենք, մենք ենք իշնում, իսկ որ երեխ են տաննելի, արդեն կարանք մենք երեխին ուղարկենք խանութ, մենք չենք իշնի, այն պակասությունը դա երեխի պակասություն չունենք. Առավոտ բաժամը վեցին ծտերը ծլվելում են, ջրի խշշոցը, ծառերի այդ քամու ձայնը շատ հաճելի արում։ Ամեն օր գործի դուշանն եք։ Շանը լավ կպահես։ Ты волнуешься, ты не знаешь, что ты делаешь.
Kopf gesungen. Jetzt sind sie mal. Ես առավոտն աշխատանք եմ գալի, կարծեմ տենումս մենն արդեն գնացել է։ Ես իմ աշխատանքը անում եմ, մաքրում եմ, ազլում եմ, փոշինները տալիս եմ։ Thank you.
получается. Հայաստանի քաղաքներից ես մելորվա զոնե լավը, լավ իմացեք դու քայեր ջան, անավեր դու ամի լավը, մեր դու դուքի ձայնե լավը,